վարձը իրելի աշակերտներ ես, ես Դավիթ Վարժապետյանն եմ եւ այսօրվա մեր դասի թեման լինելու է Առաջին աստճանի 1 անհայտով հավասարումները։ Այսօր ճանոթանալու ենք այդ հավասարումների տեսքին եւ լուծման եղանակին, բայց ոչ այդ եկեք քննարկենք հետեւյալ խնդիրը։ 5 տարի հետո տղան կդառնա 21 տարեկան։ Քանի տարեկան է նա այժմ։ Ճնայած որ քնտրի լուծումը շատ parz է եւ վստահ եմ որ դուք արդեն շատ արագ հաշվել եք մտքի մեջ, այնուամենայնիվ եկեք մեկնաբանենք հանրահաշվորեն։ Ենթադրենք այս պային տղան x տարեկան է։ 5 տարի հետո տղան կլինի x + 5 տարեկան եւ ըստ քնտրի պայմանի x + 5-ը հավասար է 21-ի։ Ահա մենք ստացանք արնչություն, որը երկու կողմերը հանրահաշվական արտայայտություններ են եւ նրանք միմյանց հետ կապված են հավասարման նշանով հավասարման ցած մասում գրված արտայայտությունը կկոչվի հավասարման ցած մաս, իսկ հավասարման աչ մասում գրված արտայայտությունը կկոչվի հավասարման աչ մաս։ Այսպիսով առաջին աստիճանի 1x անհայտով հավասարման ընդհանուր տեսքը կլինի kx + b = 0, որտեղ q-ն հավասար չէ 0-ի։ Եվ կարող ենք ասել, որ 1x անհայտով առաջին աստիճանի հավասարում անվանում են այն հավասարումը, որի ցախմասը x փոփոխականի նկատմամբ առաջին աստիճանի գտարյալ բազմանդամն է, իսկ աճմասը 0։ qx + p = 0 հավասարման մեջ q-ն եւ p-ն թվեր են, իսկ x-ը անհայտը կամ փոփոխականը։ q-ն անվանում են անհայտի գործակից իսկ բեն ազատ անդամ քննարկենք հետեւյալ օրինակները 5x+7=0 այստեղ կան հավասար է 5-ի անհայտի գործակիցն է բեն հավասար է 7-ի մյուս օրինակում x-4=0-ի կան այստեղ հավասար է 1-ի իսկ ազատ անդամը բեն հավասար է -4-ի 6 - 2x = 0, կան esteq havasare - 2-ի, իսկ p = 6-ի։ Եթե պանջվում է գտնել x-ի այն արժեքը, որի դեպքում կա x + p արտահայտության արժեքը հավասար է 0-ի, ապա ասում են, որ պետք է լուծել կա x + p = 0 հավասարումը։ Լուծել հավասարումը նշանակում է գտնել նրա արմատները կամ ցույց տալ, որ արմատներ չկան։ Հավասարման արմատ կամ լուծում անվանում են այն թիվը, որը հավասարման մեջ x-ի փոխարեն տեղադրելիս ստացվում է ճիշտ թվային հավասարություն։ Եկեք տեսնենք, թե ինչպես ենք վարվում ընդառուր տեսքի առաջին աստիճանի մեկ անհայտով հավասարումը լուծելու դեպքում։ Ահա ունենք հետևյալ հավասարումը՝ kx + b = 0։ Յենթադրենք x0-ն այդ հավասարման լուծումն է։ Այսինքն, երբ որ մենք x-ը փոխարեն տեղադրենք x0-ն, ապա ունենալու ենք ճիշտ թվային հավասարություն՝ kx0 + p = 0-ի։ Սրանից հետո մենք ազատ անդամը հակառակ նշանով տեղափոխում ենք հավասարման աջ մաս և կստանանք նորից ճիշտ թվային հավասարություն՝ kx0 = -p։ Որից հետո մենք հավասարման երկու կողմերը կբաժանենք կ-ի վրա։ Կստանանք x0-ն հավասար է -b/k^3։ Այսինքն, այս արմատը բավարարում է մեր հավասարմանը։ Որպիսի մենք ստուգենք տվյալ արմատը, հանդիասանում է հավասարման լուծում թե ոչ, մենք պետք է տեղադրենք այն սկզբնական հավասարման մեջ։ Եկեք տեղադրենք։ Ունենք kx 0 + p = 0, x0-ն ստացել ենք -p^3, այժմ x0-ի փոխարեն տեղադրենք -p^3-ը եւ կստանանք կ անգամ -p^3 + p = կ^2-ը կրճատվում են, մնում է -p * p, որը տալիս է 0-ի եւ մենք ստացանք ճիշտ թվային հավասարում։ Այժմ դիտարկենք Կոնկրետ օրինակ։ Ունենք 3x - 18 = 0։ -ի. Առաջին քայլում մենք պետք է ազատ անդամը տեղափոխենք հավասարման աջ մաս։ Ստանում ենք 3x = 18։ Այնուհետև հավասարման երկու մասերը բաժանում ենք 3-ի վրա, ստանում ենք x = 18/3, որն էլ հավասար է 6-ի։ Պատասխան x = 6։ -ի. Այսօրվա համար պատրաստել ենք այս կանը կհանդիպենք հաջորդ դասին հաջողություն